Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 62 Ստուգիր եւ գնահատիր գիտելիքներդ։ Գտիր 210-ը եւ 70 թվերի քանորդի եւ 60-ի արտադրյալը։ Մենք արդեն գիտենք, քանորդի դեպքում նշանակում է կատարելու ենք բաժանման գործողություն։ 210-ը կբաժանենք 70-ի, կստանանք 3, ապա 3-ը կբազմապատկենք 60-ով։ Գտիր 7 * 50 / 240-ը բաժանած 80 արտահայտության արժեքը։ Սա ինքնուրույն կկատարեք, կկ իշեք միայն, որնահա կատարելու եք բազմապատկման եւ բաժանման գործողություններ, ցախից աչ հերթականությամբ, ապա վերջում ստացված պատասխանները գումարելու եք իրար։ Վաճառողը 3 օրում վաճառեց 624 կիլոգրամ ձմերուկ։ Առաջին օրը վաճառեց 217 կիլոգրամ, իսկ երկրորդ օրը 25 կիլոգրամով պակաս, որքան զմերուկ վաճառեց նա երրորդ օրը։ Իմանալու համար թե որքան է վաճառել երկրորդ օրը, պետք է 217-ից հանենք 25։ Ապա երկու օրերի վաճառված զմերուկների քանակը գումարենք իրար, 217-ին գումարենք մեր ստացած պատասխանը։ Եվ վերջին հարցով 624-ից կհանենք մեր ստացած վերջին պատասխանը։ Կամ կարող եք հաշվել ներկայացված արտահայտության արժեքը։ Օգտվելով գնացուցակում վերված տվյալներից, հաշվիր թե որքան պետք է վճարել 2 հաց, 6 ղաթա, 4 պաղպաղակ և 1 շիշ հյութ գնելու համար։ Հացն արժե 100 դրամ, ղաթան 40, հյութը 200, պաղպաղակը 60 դրամ նախ կկատարենք բազմապատկման գործողությունները 2 անգամ 100, 6 անգամ 40, 4 անգամ 60, քանի որ U-ն ամենը 1 շիշեր, հետեվաբար az դեպքում բազմապատկման գործողություն չենք կատարի։ Վերջին հարցով մեր ստացած 3 պատասխանները կգումարենք իրար եւ դրան կավելացնենք նաեւ U-ի արժեքը 200-ը։ Վարժություն 368։ Այգը համառոտագրել է խնդիրը։ Լուծիր եւ փորձիր գրահել այգի համաարտագրած խնդիրը։ Սոնան 400, անան 400-ին գումարած 120, անին 400-ից հանած 240։ Խնդիրը կարող ենք կազմել այսպես. Սոնայի մոտ կա 400 գրամ։ Անան ունի Սոնայի 120 գրամով ավելի, իսկ անին Սոնայի 240 գրամով պակաս։ Որքան գումար ունեն աղջիկները միասին։ Լյութման համար կկազմենք հավասարություն։ 405-ով բաժակը ներս 405-ով 120 բաժագիצה փակում ենք, ապա գումարած դարցալ բացում ենք նոր փակագիծ 400-ից / 240 փակագիծը փակում ենք։ Արտահայտության արժեքը կհաշվենք 500-ով։ Վ տարբերակը։ Աραι մոտ կար 320 դրամ։ Հայկն ուներ արայից 20 դրամով պակաս գումար։ Որքան ուներ Աշոտը, եթե տղաների մոտ ընդհանուր կար 780 դրամ։ Գործողությունները կատարել կարող ենք ըստ հաջորդականության։ Նախ 320-ից կհանենք 20 իմանալու համար թե որքան ուներ Հայկը, ապա 325-ը գումարենք մեր ստացած 300-ը եւ վերջում 780-ից կհանենք մեր ստացած պատասխանը։ Կամ կլուծենք տրված հավասարությունը։ Բաժություն 369, գազմի արտահայտություն եւ հաշվիր այն 5 թվերի գումարը որոնցից։ Առաջին թիվը 40-ն, իսկ յուրաքանչյուր հաջորդ թիվ 6-ով մեծ է նախորդից։ Սա կկատարեք հետեւյալ հաջորդականությամբ. 45 + 60, ապա ստացված պատասխանին գումարած 60, մինչև որ ունենա 5 թիվ։ Ապա այս ստացված պատասխանները կգումարեք իրար։ Առաջին թիվը 60 է, իսկ երկրորդ թիվը 8-ով մեծ է նախորդից։ Այս դեպքում պետք է դարձյալ գումարման գործողություն կատարենք եւ գումարենք 8 ամեն անգամ։ Վերջում ստացված բոլոր պատասխանները պետք է գումարենք իրար։